Կեն տրիպլետների հավաքական կազմը, որը որոշում է որոշակի սպիտակուցի կառուցվածքը։ Տրիպլետն իրենից ներկայացնում է նուկլեինսյութերի ԴՆԹ մոնոմերի երյակներ, հենց դրանք էլ ծաղկագրում են սպիտակուցի ամանացությունները։ Գենը համարվում է ժառանգականության տարրական և ֆունկցիոնալ միավոր, որը որոշում է օրգանիզմի առանձին նորմալ կամ ախտաբանական հատկանիշների զարգացումը։ Գենի նուրբ կառուցվածքի բացահայտումը նախաձեռնել է մի օրգանիզմից մյուսի գենետիկական տեղափոխման, այսինքն գենային ինժեներական զարգացման համար, դրա նպատակն է նոր ժառանգական հատկություններով առանձնատների ստեղծումը։